Այսօր Վրաստանի խորհրդանի պատգամավոր Հենզել Մկոյանի ախալքալակի գրասենյակում կայացավ պատգամավորի հերթական բարեգործությունը հաշմանդամներին։ Այս անգամ նվերի տեսքով հենասալյակները ստացան ախալքալակի երկու հաշմանդամներ։ Նմանօգնություն պատգամավորը բազմիցս անգամ է ցուցաբերում հաշմանդամներին, որի միջոցով կարողանում է անսահման նպակ կարողություններով անձանց համար ստեղծել լիարժեք կենսակերպ։ Շապատը չկա, ես չէի պատկերացնել, сказка, да? Мне всегда говорят, такая ты уже взрослая, в сказки веришь, оказывается, сбываются мечты. Шат гоем, ты знаешь, парон мы гоем. Шат, ты баман пакцица, а спас, то гавен сиды. Յուրաքանչյուր կարիքավոր ընտանիք ու հատկապես հաշմանդամ միշտ պատգամավոր ուշադրության կենտրոնում են, անկախ նրանից, թե նրա ժամանակը կհերիքի, թե ոչ։ Իսկ դա ամեն հաշմանդամ մարդու համար նշանակում է ոչ միայն գտնվել հասակակիցների մեջ, այլև հնարավորությունների առավելագույնի չափով նրանց հետ միասին մասնակցել հասարակական կյանքի, որի համար չզսպելով իրենց արդյունքները խորին շնորհակալություն հայտնեցին պատգամավորին, որ երկար տարիներ սպասված ցանկությունը մեկ շաբաթում իրականություն դարձավ։ Ամեն հիմնարկ դիմել եմ, Սոբես, Ռայքոմ, Մերիա, Պրեֆեկտուրա, առաջվա դեպուտատին եմ դիմել, սաղին դիմել եմ, պատասխան եղել է, սպաս է, վեց ամիս է դեմ, հետև կանացել եմ իրոդինքով, իրոդըքսը միատմա գրե, միատմա թուղթ հավաք է, աշենք, ճամպենք, վեց ամս, վայշտ, սաղատ կաս տեղին, վերջի, ույսս, շապատ եմ չգա, վեցոր առաջ եմ դիմել, վեցոր առաջ, հա, դաժի յա նիվերել ես, ինձ ուեցին ես էտ, նավերն ես շուտկը, ես չէի հավադա, որ տակոյ է բվայտ, կարոչ, չտեմ լիցեմ, ոչին խարոշի ադզիվ չվի դոբրի չլավեք, նա բուկվ, բալշոյ բուկվ չլավեք, բալշոյ բուկվ է, потому что у нас очень много есть и богатые, и, но никто никого ничего не интересует. Никто ничем не интересуется. Սերգեյ Տոնակայանը իր կյանքի ամենալավ տարիները անցկացրել է ֆուտբոլի ասպարեզում, խաղալով տարբեր հավաքականների մեջ, սակայն այսօր առողջական խնդիրների հետևանքով զրկված է լիարժեք քայլելու հնարավորություններից։ Պարոն Տոնակայանը մեզ հետ զրուցելիս շեշտեց, որ ինչ դարձել է հաշմանդամ նա դիմել օգնության տարբեր համակարգերում ու միշտ ստացել մերժված պատասխան, սակայն երբ Հենզել Մկոյանը դարձավ նաև ախալքալակի պատգամավոր, նա դիմեց նրան, քանի որ լսել էր, որ նմանօգնություն Նինոս Մինդայում հաճախ է կատարել ու պատասխան այնքան էլ չուշացավ։ 4 տարի է, ոտքս կտրել են շակարից, 4 տարի էր, 3 տարի է դիմեմ գը, դիմումները դաված է, ամեն ինչը դաված է, 3 տարի է չգա, հայսօր հայեքվան, 3 տարվա մեջ, ահա երկրորդ ոտքսը հնարավորություն չունեի, էլի, ու բարեմեկարան ուղեղավ դեպուտատ Յան եմ դիմել, ինքսավ որ անպայման եթե չլի օգնության ֆոնդեն, ես ինձ կողմից նվիրեմ գե։ Ու այսօր իմացա, որ ինչ որ եկել է, կանչել են, շատ շնորհակալություն Յան, Յանալի հոգատարությանը համար, ավելի շուտ, որ այսպես մարդոց կօգնե։ Ինքնաբավ շատ մեծ աղոթքի տղա է, ճանաչում Յան շուտ բանից, բայց դիմել եմ, ինչ են, ուզած չուզած դիմել եմ, բայց ինքը հատկաց չէր ու բերել է Յանալը։ Իսկ շատ մեծ բան է, շատ մեծ բան է, որ այսպես մեզ ինվալիդ մարդուցը կօգնի, ու ինքը այդպես շատ մարդեր, ես իմացել եմ Բագդանով կաունտերը մեր սեղերում օգնել է, թե իրադություններու համար, թե ուրիշ բաներ, ու այսիկ առաջի դեպքն որ ինձ այդպես մի անգամից Հենզելը օգնեց, ես շատ եմ իմացել, որ շատ մարդկանց է Բագդանով կային բանում օգնել է ինքը այդպես, ու ես երբ դիմել եմ, արդեն եկել եմ ստանալու, էլ ինչ ասեմ, շատ մեծ մեծապատվությանը շնորհակալություն Հենզել Մկոյանին, թող հասպած դա այսպես մարդոցը, որոնք որ ինվալիդ են, նրանց օգնացելու է, որ չունի օգնացելու է, բայց հույսով է, մնիկեն է, այդպես տղա է, ադիկե չէ։ Թեև ընդունելություն կատարելը հեշտ գործ չէ, սակայն պատգամավորը միշտ պատրաստակամ է լսել սովորական մարդու հոգսերը, կիսել նրանց հետ ու անհրաժեշտության դեպքում մեծ համբերությամբ հոգատարությամբ կանգնել նրանց կողքին։ Ինչպես ներկայացրեց գրասենյակի աշխատակիցը, ամենուր տասնյակ մարդիկ են գալիս գրասենյակ հանդիպելու պատգամավորի հետ, ներկայացնելով իրենց հոգսերն ունեցած խնդիրները, պատճառը միայն այն է, որ նրանք համոզված են, որ պարոն Մկոյանը անպատասխան չի թողնի ոչ մի խնդրի լուծում։ Я хочу отметить, что очень много населения обращаются к нам.
То, что только инвалиды, вы сами в этом убедились. На... Есть еще материальная помощь, которая за маленький промежуток времени, который мы работаем, это у нас 14 дней рабочих календарных, за 14 дней была оказана помощь нашему населению. Главное, инвалидам, семьям инвалидам, как материально, так и духовно. Мы всех поддерживаем, наши двери открыты, пусть заходят. Вы сами знаете, у вас в районе как, то же самое у нас. И еще хочу добавить, наше население, пусть обращается к нам, любую просьбу рассмотрим. По факту вы сами в этом убедились, увидели, как он на это отреагировал. Он всех слушает, и все его просьбы нашего населения, по-моему, никто не жалуется. Вот только люди, которые обращались уже 4 года, две коляски было трудно выделить. Я думаю, что сам факт говорит о том, как он работает. Այսօր բարեգործություն կատարելը դարձել է պատգամավորի կյանքի ուղեկարդը, որը նա կատարում է մեծ սիրով։ Նա ոչ միայն օգնում է հաշմանդամներին, այլ նրանց ով դիմում են ինչ-որ խնդիրներով։ 2016 թվականում պատգամավորի օգնությամբ ու միջամտությամբ 250 կարիքավոր ընտանիքներ այսօր ապահովված են բնական գազի մատակարարումից, իսկ վերջերս այդ թվին ավելացավ նաև 6 ընտանիք։ Ես վերջերս ես կոնկրետ ախալկալակումի 5 անգամ ընդունելություն եմ կատարել, միշտ նրանց միջից եղել են, ասենք, մարդիկ, որոնք ասենք չունեն տվյալ գումարը, որպեսզի իրենց տունը գազաֆիկացվի, մենք ուրեմն հետ գերի ենք առնել, բյուրոն գերի առել իրենց ազգանունները, ու հետո ես ուրեմն կապնվել եմ ես ջիգազի ուրեմն ղեկավարության հետ, հարցերը մենք լուծել ենք, այդ մարդիկ բավարարված են, զանգել, շնորհակալությունները հայտնել են։ Բարեգործությունը կարծես ձեր կյանքի ուղեկարդում է դարձել, դուք բոլորին աջակցում եք, բոլորին խամսում եք, դա ձեր կյանքի նպատակն է, ինչ եք զգում բարեգործություն կատարել։ Ես մտածում եմ, որ ամեն մարդ, ով որ ուրեմն կարողություն ունի, ես չեմ ասում բոլորին, եթե ինքը կարող է, ասենք, իր ընտանիքի հարցերը լավ ձևով որոշի, ասենք, ու ինչ-որ գումարներ ունի, ու անպայման ես գիտեմ, որ այդ գումարի 20% պետք է բարերարություն անի, դա իմ ուրեմն հիմնական մտածելակերպն է, որ եթե դու փող ունես, անպայման պետք է բարերարություն անես, անպայման քո ունեցվածքի 20%-ը։ Գիտեք, ընդունելությունը ճիշտ է շատ դժվար բան է, որովհետև 80%-ը մարդիկ, որ գալիս են, հիմնական իրանց պրոբլեմներն ու խնդիրներն են ասում, բայց չընդունելը չի կարելի ժողովրդին պետք է լսել։ Եթե դու ժողովրդին լսում ես, ուրեմն դու կոնկրետ գիտես, թե քո ժողովուրդը ինչ հոգսեր ունի, ինչ է իրենց ուրեմն հուզում, ու արդեն բոլոր ձևի դու տեղեկացված ես։ Ինչպես մեզ հետ հարցազրույցում նշեց պատգամավորը, բացի ղեկավարի ուղակներից պետք է ունենաս մարդկային բարձր արժեքներ։ Արդեն շուրջ 18 տարի է, որ ես Վրաստանի խորհրդանի պատգամավոր եմ և յուրաքանչյուր ընդունելության օրերին, որը ի դեպ հաճախ եմ անցկացնում, ինձ մոտ տասնյակ քաղաքացիներ են գալիս, մեկին աշխատանք է հարկավոր, մյուսի մոտ ծանր սոցիալ-տնտեսական վիճակ է, կամ անհրաժեշտ է բժշկական միջամտություն։ Եվ այսպես բազում հարցեր ու հիմնախնդիրներ, որի առաջ կանգնում են սովորական քաղաքացիները, ում անհրաժեշտ է իմ օգնությունն ու աջակցությունը, իսկ դա ես մեծ սիրով եմ կատարում։